Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են, Գերկչուի Սիրուշուն վերջերս դուստ է ունեցել ու անվանակոչել են Զապել։ Սիրուշուն Instagram-ի էջում բարբերաբար կիսվում է փոքրիկի լուսանկարներով։ Այս անգամ սթորի բաժնում Գերկչուին լուսանկար էր հարաբերակել իր եւ որդու Ռոբերտի մասնակցությամբ։ Մեկ այլ լուսանկարում էլ պատկերված է Գերկչուհին։ Լուսանկարից պարզ է դառնում, որ Գերկչուհին կարծես թե վերականգնել է իր նախկին կազմվածքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Իվոլվ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։